Բարև, սիրելի հայրենակիցներ, ունկնդիրներ, ընկեր, ընկերուհիներ, Ադրիան Լոմնովջյան եմ, Արգենտինայի մշակութային միության անդամ, նախագահ։ Նախ եւ առաջ կ'ուզեի ըսել, թէ շատ կարեւոր է Սփիւռքի կողմէ առաջ տարած գործունէութիւնը հայերի ցեղասպանութեան միջազգային ճանաչման համար, եւ մեր Արգենտինայի գաղութը իսկապէս շատ կարեւոր գործ առաջ տարած է, եւ պէտք է ասեմ, որ մենք չենք խօսիր լոբիստական գործունէութեան մասին, որովհետեւ լոբիստականը մի քիչ աւելի կապուած է ֆինանսական կարելիութեան, ուրիշ շահերի հետ։ Մերինը իսկապէս սերունդէ սերունդ փոխանցեցինք քաղաքական ակտիվիզմ, ինչպէս կ'ըսուի միջազգային ձեւով, ասենք թէ, եւ այդպէս կարողացանք մեր երկրի մէջ ոչ միայն տասնամեակներու ընթացքին բերել հասարակութեան աջակցութիւնը տարբեր գաղութների քաղաքական եւ սոցիալական կազմակերպութիւնների կողմից, ասենք թէ, մեր պայքարին, այլ նաեւ այլ մի քանի 10, 12, 13 տարի առաջ ընդունուեցաւ օրէնք մը, որ ապրիլի 24-ը կը նշանակէ որպէս ժողովուրդներու միջեւ հանդուրժողականութեան եւ յարգանքի գործողութիւնների օր, ի յիշատակ հայերի ցեղասպանութեան։ Այդ օրէնքը ազգային օրէնքն է դպրոցներուն մէջ, այդ օրը բոլոր դպրոցների մէջ, Արգենտինայի դպրոցների մէջ պէտք է խօսին հայերի ցեղասպանութեան մասին, տարբեր դասեր կը պատրաստուին, շատ կարեւոր օրէնք մըն է մեզի համար, եւ նաեւ ոչ միայն ատիկա, այլ մեր, ըսենք թէ, արդարադատութիւն, ըսենք թէ, ճանաչեց հայերի ջարդերը 1915-ից մինչեւ 1923 որպէս ցեղասպանութիւն, այդպէս ըլլալով առաջին երկիրը, որը թէ պարլամենտը, թէ կառավարութիւնը, թէ արդարադատութիւնը, ասենք թէ, ճանաչեց հայերի ցեղասպանութիւնը։ Ատիկա շատ կարեւոր է։ Եւ այդ նոյն ձեւով աշխատում ենք Ղարաբաղի ժողովուրդի իրաւունքների շուրջ։ Մեզի համար հիմա ներկայ վիճակի մասին մթնոլորտում, ասենք թէ միջազգային մթնոլորտում, պաշտպանել Արցախի ժողովուրդի իրաւունքը վերադառնալու ինքնիշխանութեան, այդ իրաւունքները նոյնն է պաշտպանել Պաղեստին ժողովուրդի իրաւունքը, Պարսկաստանի ժողովուրդի իրաւունքը, Լիբանանի ժողովուրդի իրաւունքը, Կուբայի ժողովուրդի իրաւունքը։ Մենք մեր կազմակերպությունից, որը այս տարի նշում է իր 100-ամյակը, մենք մեր պայքարը, հայ ժողովուրդի իրաւունքները կը հյուսենք մյուս ժողովուրդների իրաւունքների հետ եւ պայքարի հետ։ Մենք ասում ենք, բոլոր ժողովուրդների պայքարը մէկ է։ Եւ մենք մեր պայքարը կը միացնենք այդ բոլոր ժողովուրդների պայքարի հետ։ Դրա համար շատ կարեւոր է շարունակել այս տեսակետով, աս անկիւնից մեր պայքարը հայերի ցեղասպանութեան ճանաչման եւ արդարութեան համար եւ նաեւ Արցախի ժողովուրդի իրաւունքների համար։